Բարև ձեզ, հարգելի բարեկամներ։ Մենք սկսում ենք մեր հերթական հաղորդումը Սասնա Ծռեր հաղորդաշարից, սկսում ենք մեր աշխատանքային հերթական շաբաթը։ Եթե ձեզ հիշեցնեմ, որ այս հաղորդումները եթեր են արձակվում ամեն 3 շաբթի և 5 շաբթի, շաբաթը 2 անգամ AMJ ալիքով, և հետո տեղադրվում են մեր YouTube-ի ալիքի վրա, որտեղ սաղ աշխարհից կարող եք դիտել։ Բացի դրանից այս շաբաթ մենք ունենք մեր հանրահավաքը, որը մենք ամեն 5 շաբթի ենք կազմակերպում հյուպատոսության առջև, և այդ հանրահավաքների արդյունքներն են օրինակ այս հաղորդաշարը, որ մենք կարողանում ենք եթեր արձակենք, և մնացած մեր շատ ուրիշ գործողություններ, որ կարողանում ենք կազմակերպել։ Դրա համար մենք համարում ենք, որ այն մարդիկ, որոնք ուզում են ակտիվ լինել և մեր հետ խորհրդակցելով առաջարկ ունեն և այլն, գան մեր հետ հանդիպեն, և հենց հանրահավաքի տեղում մենք բացի ելույթներից ունենք քննարկումների մաս, որը նույնիսկ չէր ձայնագրվում, այդ քննարկումների ժամանակ քննարկենք և կիրականացնենք, այնպես որ աշխատանքային այդպիսի բնույթ ունեն մեր հանրահավաքները և շատ արդյունավետ։ Բացի դրանից, բարեկամներ, ես պիտի ասեմ, որ հայտարարվել է նոր համահայկական հանրահավաք, դա սեպտեմբերի 17-ի հանրահավաքն է, և այդ հանրահավաքին մասնակցելու են արդեն հաստատված են 10 քաղաք, աշխարհում 6 երկիր, 10 քաղաք։ Անցյալ անգամ ես երբ որ խոսում էի, 1 քաղաք ավելացավ, դա Մոսկվան է Ռուսաստանում, և Մոսկվայում շաբաթ օրը 17-ին, երեկոյան ժամը 5-ին հանդիպելու են իրենք հանրահավաքանեն նոր եկեղեցու Բաքու։ Արդեն Քյոլնում տեղը որոշված է, Լոս Անջելեսում տեղը որոշված է, բարեկամներ, դա Գլենդելի քաղաքապետարանի առջև ենք հանդիպում առավոտյան ժամը 10-ին, որտեղ կլինի հանրահավաքը հենց, և դրանից հետո երթ կանենք, այնպես որ, բարեկամներ, սկսեք պատրաստվել սեպտեմբերի 17-ի համահայկական հանրահավաքին, եթե այս քանի ժամանակ չեք մասնակցել միջոցառումների և միայն 1 միջոցառման պետք է մասնակցեք, դա սեպտեմբերի 17-ի հանրահավաքն է և երթը։ Հիշեցնեմ, Լոս Անջելեսում շաբաթ օրը սեպտեմբերի 17-ին առավոտյան ժամը 10-ից Գլենդելի քաղաքապետարանի առջև Բրոդվեյ փողոցի վրա։ Այսքանը, բացի դրանից, Տորոնտոյում հայկական վերածնունդը կազմակերպել է մի շատ հետաքրքիր միջոցառում այս շաբաթ օրը, և Սիվիլնեթը դա եթեր է արձակելու, կոչվում է Armenia and the diaspora after the Sasna Tsrer, ուրեմն բավականին ներկայացական խորհուրդ է լինելու, և բարեկամներ, միայն նշեմ 2 հոգու Աջեմոգլուն է մասնակցելու, գիտեք MIT հանրահայտ, այսպես աշխարհահռչակ տնտեսագետ, և բացի դրանից Արսինե Խանջյանն է լինելու, Սիվիլնեթը եթեր կարծակի համացանցով, այնպես որ դիտեք, շատ հետաքրքիր է լինելու։ Իսկ այստեղ այսօր մենք երկուսով պիտի ներկայացնենք այս հաղորդումը, ես մոռացա մենք ներկայանանք, ես Գուրգեն Մխիթարյանն եմ հայկական վերածնունդից, և իմ հետ Հայկ Գրիգորյանն է հիմնադիր խորհրդարանից։ Եվ վերադառնանք Սասնա Ծռերի օրակարգին, և ասենք, որ մի փոքր տեսանյութ ենք պատրաստել, երբ ցույց էր տրվում այդ տեսանյութում, թե ինչպես Արամ Մանուկյանը և Աշոտ Պետրոսյանը տեղափոխվում են իրենց հերթական վիրահատություններից հետո, հիվանդանոցից, Էրեբունի կենտրոնից տեղափոխվում են դատապարտյալների հիվանդանոց, բայց այնտեղ բավականին հետաքրքիր մաս էր, որովհետև 3 Աշոտ Պետրոսյանի ծննդյան տարեդարձն էր, և մարդիկ մի վայրկյան առիթ ունեցան իրեն շնորհավորելու, մենք էլ միանում ենք այս շնորհավորանքներին, և բացի դրանից բժիշկն է մի քիչ խոսում իրենց վիճակի մասին, ես ուզում եմ դա ձեզ ներկայացնեմ, խնդրեմ։ Արդեն երկրորդ անգամ ոտքերի վիրահատության ենթարկված Սասնա Ծռեր զինված խմբավորման անդամներ Արամ Մանուկյանն ու Աշոտ Պետրոսյանը շուրջ 1 շաբաթ Էրեբունի բժշկական հիվանդանոցում մնալուց հետո այսօր կրկին տեղափոխվեցին դատապարտյալների հիվանդանոց։ Բաքում հավաքված հարազատներն ու ընկերները ծափերով դիմավորեցին նրանց։ Այսօր Աշոտ Պետրոսյանի 50-ամյակն է։ Պայքարի մասին է ասում, մասին չթող չողբան, լաց լինեն, այլ գործ անեն։ Եկել ենք ողջունելու այս դրոշներով և հայրիկի 50-ամյակը շնորհավորելու։ Խոսեցիք նոր հայրիկի հետ, ինչ ասաց ես։ Ողջունեցի ուղղակի։ Ըստ ձեզ ո՞նց էր վիճակը։ Շատ լավ, հարույկ, ամուր։ Ազատության հաջողվեց կարճ հարց ուղղել նրանց, ձեր պայքարն ավարտված համարում եք և ինչու դիմեցիք այդ քայլին։ Արամ ջան, Սասնա Ծռեր, ձեր պայքարը։ Ոչ, Սասնա Ծռեր։
Չի ավարտել։ Սպասեք, սպասեք։ Հայերենիք չեմ ուզում գործել։ Ո՞նց է Սարյան ջան։ Լավ։ ՊՊՑ գնդի տարածքում ոտքերի հրազենային վիրավորում ստացած Պետրոսյանի ու Մանուկյանի առողջական վիճակը Էրեբունի բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն Միքայել Մանուկյանը բավարար գնահատեց, ասաց, սա նրանց վերջնական վիրահատությունն է։ Կատարվել է ոսկրային բեկորների ու կոտրվածքի ֆիքսում հատուկ մետաղային հարթակով։ Վիրահատությունները հաջող են անցել։ Վաղ հետ վիրահատական շրջանում մենք բարդություններ չենք ունեցել։ Երկրորդ օրվանից իրանց հիվանդներին երկուսին էլ նստացրել ենք և սկսել ենք քայլացնել։ Հիմա իրանք հենակներով կարողանում են քայլել։ Եվ օրեցօր քայլելու քանակը և ժամկետը ավելանում է։ Եվ տենց էլ պետք է լինի։ Էրեբունի բժշկական կենտրոնի գործադիր տնօրեն Միքայել Մանուկյանի խոսքով առաջիկայում նաև Պավլիկ Մանուկյանն ու Հովհանես Հարությունյանը պետք է իրենց մոտ տեղափոխվեն։ Պավլիկ Մանուկյանը նույնպես ոտքի վերջնական վիրահատման կենթարկվի, մետաղային հարթակի միջոցով կֆիքսվի նրա կոտրվածքն ու ոսկրային բեկորները, իսկ Հովհանեսին հետազոտման ենթարկելուց հետո կպարզվի, վիրահատելու ենթակա է, թե ոչ։ Ազատության հետ զրույցում բժիշկը վստահեցրեց Հովհանես Հարությունյանի ու Աշոտ Պետրոսյանի մոտ վիրահատությունից հետո ոտքերի կարճացում չի լինի, իսկ Պավլիկ Մանուկյանի դեպքում դժվարացավ հստակեցնել։ Ցանկացած բեկորային կոտրվածքի ժամանակ, կլինի դա Պավլիկի մոտ կամ կլինի դա ուրիշ խնդիր, կլինի դա հրազենային վնասվածք կամ կլինի դա ավտովթարից հետո, բեկորների վերականգնման ժամանակ կա տենց խնդիր, որ կարող է ինչ-որ կարճացում լինի։ Դա կախված է իր բեկորների համադրման հետ և բեկորների դիրքի հետ։ Այսինքն այս դեպքում թե Պավլիկի թե մյուսների դեպքում երաշխավորում եք, որ հետագայում կաղ մնալու խնդիր չի առաջանում։ Արամի եւ Աշոտի վիրահատությունը ոչ մի կարճացման չի բերել։ Դա փաստ է։ Եվ իրանք էլ ունեին բեկորային վնասվածքներ, դա փաստ է։ Պավլիկի մասին մենք պետք է խոսանք վիրահատությունից հետո։ Եվ եթե լինի, դա շտկվող խնդիրներ է։ Թեպետ Միքայել Մանուկյանը նշում է, որ վիրավորների վիճակը բավարար է ու դատապարտյալների հիվանդանոցում անհրաժեշտ պայմաններ կան վերականգնողական փուլն անցնելու համար, Աշոտ Պետրոսյանի փաստաբանը այդ կարծիքին չէ։ Իմ կարծիքով եւս մի քանի օր լավ կլիներ, որ ինքը մնալ Էրեբունի բժշկական կենտրոնում, հատկապես հաշվի առնելով թե ինչ մասնագիտական բժշկության կարիք ունի ինքը, բայց ամեն դեպքում բժիշկներն են երևի որոշել այդպես հարմար գտել, չգիտեմ։ Ինքը այսպես է ասում, հա, մեծ հաշվով որևէ տարբերություն չի տեսնում, որտեղ կլինի, ինքը ասում է, ես գտնում եմ իմ հող ու ջրի վրա, որտեղ էլ որ լինեմ, ինձ համար միևնույնն է, ես ինձ շատ լավ եմ զգում և շարունակում եմ կրել այն գաղափարները, որի համար մեզ համար դա նվիրական պայքար է, որի համար մենք սկսել ենք։ Բարեկամներ, դիտեցինք այս տեսանյութը և իմացանք ինչ վիճակի մեջ են տարբեր անդամներ սասնատրերի, բայց գիտենք նաև, որ մի քիչ մտահոգիչ նորություններ ունենք իրենց առողջության համար և խոսքը ուզում եմ տամ Հայկ Գրիգորյանին, նա կներկայացնի մանրամասները և դրանք կգումարենք, թե ինչով մենք այստեղից կարող ենք օգնել։ Ուրեմն, բացի տեսանյութում նշված Արամ Մանուկյանից և Աշոտ Պետրոսյանից, նշենք, որ նրանց վիրահատությունները ավարտվեցին և տեղափոխեցին դատապարտյալների հիվանդանոց, բայց Սասնածրերից Հովհանեսը, երիտասարդը, նա նրան անհրաժեշտ վիրահատություն արդեն երկու շաբաթից ավել ժամանակ, երկու-երեք շաբաթ, և նրա վիրահատությունը անընդհատ ձգձգվում է տարբեր պատճառաբանություններով։ Այսօր այդ մասին ևս հայտարարվել էր, ու այդ հարցը էլի չի ստանում կոնկրետ լուծում։ Դրա համար ընտանիքի հարազատները, Սասնածրեր խմբի տղաների ընտանիքի հարազատները որոշել էին ստեղծել Սասնածրեր հիմնադրամ, որտեղ գոյացած գումարներով օգնելու են քաղբանտարկյալներին ընդհանրապես, այսինքն դրանք ոչ միայն Սասնածրերի հենց անդամներն են, մենք գիտենք, որ Սասնածրերից բացի այս պահին անազատության մեջ են նաև այլ անձինք, օրինակ Արայիկ Խանդոյանի միայնակայլի եղբայրը և այլ երիտասարդներ, հիմնադիր խորհրդարանի աջակիցներ և այլն։ Այդ բոլոր անձանց ընտանիքներին, որտեղ մարդիկ կան, որ ունեն անչափահաս երեխաներ, տան միակ աշխատողն են եղել, նրանց ցուցաբերվել է ֆինանսական օգնություն թե ընտանիքներին, թե նրանց իրավական օգնության, թե բժշկական, որովհետև Հայաստանի օրենսդրությունը չի արգելում նաև
մասնավոր բժշկի կողմից այդ վիրահատությունների կազմակերպումը, եթե ֆինանսական հնարավորությունները լինեն, նաև հարցեր կա այնտեղ գրավով որոշ անձանց ազատ արձակելու, գիտենք, որ այնտեղ կային ակտիվիստներ, հիմնադիր խորհրդանի աջակիցներ, Հովհաննես Ղազարյանը եւ Վահագն Ղումայսյանը, որոնք չունեին նույնիսկ այդ գումարը, որ նույնիսկ որ փաստաբանը միջնորդեր գրավի համար, բայց եթե գումարը, իսկ եթե գումարը լինի հնարավոր է, հստակ չի։ Հստակ չի, որ կազատվի թե չէ, բայց մենք տեսանք, որ ժառանգության կուսակցության 3 ներկայացուցիչների ազատ արձակեցին գրավով, խոսքը գնում է 1 միլիոն դրամի մասին, այնպես որ այդ հիմնադրամը շատ կարևոր առաքելություն ունի, եւ ձեր վստահությունը, սիրելի հերոստատիտողներ, ավելի մեծացնելու համար նշեմ, որ հիմնադրամի հոգեբարձերի խորհրդի նախագահ Արմենա Գյուրեղյանն է, ով Գյուրեղյան եղբայրների, Հայկի եւ Սերգեյի եւ այդի Գյուրեղյան եղբայրների հայրն է։ Հոգեբարձերի խորհրդում են նաեւ Ժիրայր Սեֆիլյանի կինը, նանորը եւ այլ մարդիկ, ովքեր շատ հարազատ են Սասնածրերի խմբին։ Այս իմաստով Սփյուռքի մեր հայրենակիցները կարող են ուղղակիորեն իրենց աջակցությունը դրամական ցույց տալ այդ հիմնադրամին։ Հիմնադրամը նաև նշել է, որ զբաղվելու է նրանց դատական գործերի հետագա ընթացքով, որտեղ գիտենք, որ այդ բոլոր գործերը հիմա որ բողոքարկվում են, դրանք բոլորը գնալու են Եվրոդատարան, այսինքն 30-ից ավել գործ, նույնիսկ 40-ի մոտ գործ գնալու է Եվրոդատարան, եւ այդ ամենի համար պետք է լինելու որոշակի ծախս, եւ դա անպայման պետք է արվի, որովհետեւ դուք գիտեք, որ այս տարի մենակ կառավարությունը շուրջ $100,000 չափ միայն վճարել էր այդ գումարները, եւ կառավարության նիստի ժամանակ առաջացել էր որոշակի քննարկում այդ հարցի շուրջ։ Կարծում եմ, որ այդ մեխանիզմը ազդելու է վաղթեուշ Հայաստանի իշխանությունների վրա, որովհետեւ այդ գումարները պարբերաբար վճարելով, ըստ էության, իրանք այդ իրանք քաղաքական ապօրինության համար իրանք վճարում են գումարային տույժ։ Այդ տույժի մասին է խոսքը փաստորեն, որ Հայաստանի պետությունը գումար է վճարում, որտեղ Եվրոպա դատարանը անմեղ է ճանաչում, գամ։ Որտեղ դատարանը, այո, վճիրը կասում Հայաստանի դեմ, որով այն վճիրների մասով, որոնք խախտում են օրենքի եւ արդարության պահանջները։ Այնպես որ այդ հիմնադրամը կարող եք գտնել Facebook-ում, սոցիալական ցանցերում, կապնվել նրանց հետ, Արմենա Գյուրեղյանի հետ, եւ փորձել ձեր աջակցությունը ցույց տալ այդ հիմնադրամին։ Ես բարեկամներ, մեր հերոսն էլ էկրանի վրա է, կարող եք, եթե ինչ-որ մի բան բացի թողնում, միշտ կարող եք կապնվել, սա ուղիղ եթերի հերոսի համար է, չէ՞, սա մեր կազմակերպության համարն է, եւ մենք միշտ պատասխանում ենք։ Եթե ինչ-որ հարցեր կունենաք եւ ինչ-որ բան մոռացած լինեք, կարող եք միշտ զանգել, գրեք այս հերոսի համարը։ Եվ այս խոսքը դրամական օգնության եւ այս հիմնադրամի, որ պիտի շարունակենք, բարեկամներ, այս խոսքը շատ կարևոր է, որ մեր համայնքը, սփյուռքահայերը սկսեն մի քիչ փոփոխություններ իրենց մտածելակերպի մեջ ունենան, որովհետև բոլորը արդեն տասնյակ տարիներ սովոր են, տարեկան մենք անվանում ենք $100 հիմնադրամ, համայնքական հիմնադրամին տալ եւ ամբողջ տարի հանգիստ քնել, այդ ժամանակները պիտի վերջանան, բարեկամներ, դա չի ծառայում իր նպատակին, սկսենք նրանից, որ մենք արդեն ոչ չենք սատարում համայնքական հիմնադրամին, իսկ սատարողները այն մարդիկ, որոնք դեռ սատարում են, դուք սատարում եք մի կազմակերպության, որի հոգաբարձուների խորհրդում նստած է Սերժ Սարգսյանը եւ իր նման մի շարք մարդիկ, չնայած այնտեղ շատ հարգված սփյուռքահայեր կան, բայց նրանք ոչ մի ասելիք, ոչ մի քաշ չունեն, միևնույն է, Սերժը նստած է եւ ոնց որ ինքը իր երկրում է դիկտատոր, այդպես էլ այնտեղ է դիկտատոր, եւ մենք սփյուռքահայերով ոչ մի առնչություն չենք կարող ունենալ համահայկական հիմնադրամի հետ, կրկնեմ, որովհետև հիմ հոգաբարձուների խորհրդի խորհրդում նստած է Սերժ Սարգսյանը։ Սա որպես օրենք ընդունենք, բարեկամներ, որպես օրենք պետք է ընդունենք ընդհանրապես Սերժ Սարգսյանին, Հայաստանի այդ քրեա օլիգարխիկ համակարգին որևէ մեկին, մենք իրավունք չունենք նույնիսկ բարև ասելու, 100% իրանք պետք է բոյկոտվեն։ Նոյեմբերի, այս հոկտեմբերի մեջտեղը պետք է Նյու Յորքում կարծես ներդրումային կոնֆերանս լինի Հայաստանի համար, եւ Սերժ Սարգսյանը պիտի գա։ Բարեկամներ, Սերժ Սարգսյանը համար առաջի խոչընդոտն է Հայաստանի զարգացման համար։ Ոնց է կազմակերպում դուք ֆորում ներդրումային Հայաստանի համար ու հրավիրում Սերժ Սարգսյանին, որ ելույթ ունենա։ Մի հատ բացատրեք, հասկանանք։ Ուրեմն այդ ֆորումը մենք պիտի խայտառակենք այդ մարդկանց, որոնք կազմակերպել են,
ցույցեր պիտի լինի, անպայման Նյու Յորքում ցույցեր պիտի լինի, երբ որ Սերժ Սարգսյանը կա, որ այդ Սերժ Սարգսյանը եւ ՀԿ-ն ուղղակի եւ իրական խոչընդոտ են հանդիսանում Հայաստանի զարգացման համար։ Նա բռնապետությունը վերածել այս երկիրը եւ մենք ինչ-որ բան հակառակը իրան պիտի անենք, որ վերածենք այս երկիրը օրենքի երկրի։ Դրա համար բարեկամներ մենք անհավասար պայմաններում ենք։ Եվ այդ հավասար պայմանների համար ես ասում եմ, որ համահայկական հիմնադրամին ձեր որոշած գումարներ այս տարվա խնդրում եմ տրամադրել Սասնա ծառեր շարժմանը, թե այս հայկի նշած հիմնադրամին, որը Երևանում է, կամ այստեղ, երբ որ մենք ենք այստեղ կազմակերպում նոր շարժում, սփյուռքը վերածնվում է, վերադասավորվում է եւ բավականին թարմ ուժեր են միանում եւ նորություններ է հիմա գնում սփյուռքում, սփյուռքը այլևս հինը չէ։ Այս ով էր տեսել, որ 10 քաղաքում իրար հետ կազմակերպված, եւ ես վստահ եմ 10 քաղաքը ես երկու շաբաթում 15 քաղաքի կվերածվի, բայց այսօր ասում եմ 10 քաղաք Սփյուռքում իրար հետ կազմակերպված հանրավական են, դա չլսված բան է, եւ այն մարդիկ, որ սիրում են Սփյուռքի անունից խոսալ, մանավանդ կուսակցական որոշ անձինք սիրում են Սփյուռքի անունից խոսալ, այլևս իրանք թող իրենց չվերապահեն Սփյուռքի անունից խոսալու։ Մենք խոսում ենք մեր մաս Սփյուռքից, թող իրանք խոսան իրենց մաս Սփյուռքից եւ տեսնենք որ մասն է աճելու եւ որ մասն է ավելի կազմակերպված լինելու մոտակա մի քանի տարում։ Եվ այդպես, բարեկամներ, մոռացեք ձեր բոլոր աջակցությունները համահայկական հիմնադրամին եւ ձեր ֆինանսական միջոցները այս տարի անպայմանորեն ներդրեք այս Երևանում ստեղծված Սասնածռեր հիմնադրամին, կամ այստեղ մեր միջոցով մեզ, որ մենք շատ փոքր ադմինիստրատիվ ծախսեր ունենք այստեղ անելու, կազմակերպչական եւ այլն, բայց մնացածը նույնպես մենք կտրամադրենք այդ հիմնադրամին։ Իրանց հետ շատ սերտորեն աշխատելու ենք, եւ սա շտապ հարց է, բարեկամներ։ Ես հասկանում եմ, որ դուք պիտի մտորեք մի քիչ, ձեր մինչեւ հեղափոխվի ձեր մտքի մեջ, թե ոնց թե հիմնադրամ, բան հայկական հիմնադրամ եւ այլն, բարեկամներ, շատ շտապ պետք է փոխեք ձեր կարծիքները, որովհետեւ այդ դրամը հիմա հենց հիմա է Գյուրելյանի կողմից հիմնադրամը, որը ղեկավարում է, այդ հիմնադրամին գումարը այսօր է պետք։ Ես մի հատ ուղղակի ընդհանուր ամփոփենք, որ մարդիկ ավելի հստակ հասկանան, թե դրամական բաները, քանի որովհետև Սփյուռքը արդեն դադարել է լինել միատար, այսինքն էլ չեն կարող ասել, որ ավանդական կուսակցությունները արտահայտում են Սփյուռքի ինչ-որ տեսակետ եւ այլն։ Մենք տեսանք, որ Սասնածռերի դեպքերը վերհանեցին իրականում Սփյուռքում գործող ավանդական կազմակերպությունների անգործությունը։ Նրանք ոչ քաղաքական, ոչ իրավական եւ ոչ էլ ֆինանսական որևէ աջակցություն ցույց չտվեցին։ Սա ընդգծենք, բարեկամներ, այսա ընդգծենք, ինչ որ Հայկը հենց հիմա ասել։ Ես խնդրում եմ Հայկը նորից կրկնի ասած այդ։ Այսինքն Հայաստանում գործող կուսակցություններ, ասենք, լոբիստական կազմակերպություններ, ամեն տեսակի հայկական անունը գրող կամ իրենց հայկական համարող կազմակերպություններից որևէ մեկը, բացի հայկական վերածնունդ Եվ կա մի քանի կազմակերպություններ կան կարող KFC ֆորումը կա Նյու Յորքում։ Այն կազմակերպությունները, որոնք միավորվեցին Սասնածռեր ամեն դեպքում խմբավորման անվան տակ, դրանցից դուրս որևէ ուժ, այդ թվում նաև եկեղեցին, որևէ դրամահավաք չկազմակերպեց օգնելու ոչ թե քաղբան տարկերին, այլ երեխաներին օրինակ, չէ՞, որ այդ մարդիկ էլի հայ են, քրիստոնյա են, չէ՞, որ եկեղեցին քարոզում է հավասարություն եւ այլն, հումանիզմ եւ այլն։ Այսինքն ոչ մի բան մենք չտեսանք եւ այս ամենը արտահայտվեց նրանով, որ ստեղծվեցին որոշակի խմբեր, կազմակերպություններ, որոնք իրենց վրա վերցրեցին այդ գործը։ Հիմա փառք Աստծո արդեն կա միասնական հիմնադրամը Հայաստանում, որը էլ որևէ միջև այդ մենք անում ենք միջնորդավորված ձևով, հիմա ուղղակի ֆինանսական օգնությունը, որը մարդիկ ուզում են տան զուտ քաղ հալածալներին, քաղ բանտարկյալներին եւ նրանց ընտանիքներին աջակցելու, նրանք ուղղակիորեն փոխանցում են Հայաստան այդ Սասնածռեր հիմնադրամին, որտեղ Գյուրեղյան հայրը Գյուրեղյանների հոգեբանների խորհրդի նախագահն է։ Իսկ այն մարդիկ, ովքեր արդեն հետաքրքրված են, որպեսզի ԱՄՆ-ում կամ Սփյուռքում կկայանա որոշակի Սասնածռեր շարժում, բայց պերմանենտ երկարաժամկետ այդ իմաստով, որովհետև Սասնածռերը թող ոչ մեկ չմտածի, որ 1-2 ամիս պայքարեցին եւ վերջ, այդ մարդիկ գտնվում են անազատության մեջ, Հայաստանում շարժումը չի մարել, այդ բոլոր խմորումները հլա ընթանալու են, Արցախի հարցը չի լուծվել, Հայաստանում
այն խնդիրները, որոնց համար մարդիկ պայքարում են, չեն լուծվել, այսինքն օրակարգը նույնն է, ոչ մի բան չի փոխվել։ Ես դրանք ավելացնեմ, որ Սփյուռքը պետք է բազմապատկի իր անելիքը, որտեղ Սփյուռքը մի քիչ ազատ է իր անելիքների մեջ, ու այդ բազմապատկելու համար գումար է հարկավոր նույնպես։ Այո, հենց այդ է ուզում ասել, որ ստեղ կառույցը կայացնելու համար անհրաժեշտ է լինելու որոշակի ռեսուրս, դա թե նյութականն է, թե մարդկայինն է, այսինքն այսօր Ամերիկա հայությունը, որ մտածում է ինչպես օգնի Հայաստանի շարժմանը կամ Հայաստանին, դա ոչ միայն այդ հիմնադրամին գումար փոխանցելն է, դա նաև հայկական վերածնունդ և սասնածռեր այդ շարժմանը, որը ԱՄՆ-ում կոորդինացնում ենք այդ խորհրդով, կոորդինացնում է աշխատանքները, կապնվել նրա հետ, ներգրավել աշխատանքների մեջ, եթե ցանկանում են միայն ֆինանսական աջակցություն տան, այդպես էլ կլինի, եթե ցանկանում են ռեսուրս որպես իրանք, որպես մարդ մասնագետ ներգրավեն, այդպես ներգրավեն, ամեն դեպքում կան մի քանի ուղղություններ, որոնցով մտահոգ հայերը դրսում կարող են ներգրավել սասնածռեր համահայկական որոշակի պլատֆորմ կամ որոշակի հարթակ, որոշակի կազմակերպություն ստեղծելու մեջ, ու դա չի վերաբերվում միայն ԱՄՆ-ին, ձեր նշած 17-ի համահայկական հավաքը կարծում եմ հիմքն է, որ 10-ից ավելի քաղաքներում ակամայից ստեղծվելու են օջախներ, որովհետև մարդիկ դուրս են գալու փողոց, այդ օջախները ուղղակի իմ խնդրանքն է, որ չմարեն, այսինքն երթանեն ու չասեն մենք մեր միսիան կատարեցինք, այդ մարդիկ անպայման այնտեղ կապ հաստատեն իրար հետ, փոխանակվեն հեռախոսահամարներով եւ այլն, ստեղծեն կայուն խումբ այդ քաղաքներում, դրանից հետո փորձեն կապնվել մեզ հետ, եթե այլ որևէ նախաձեռնող անդամ չեն ճանաչում կամ նախաձեռնություն, հապա թող կապնվեն արդվազն մենք հետ, մենք կփորձենք իրանց աշխատանքը կոորդինացնել, քանի որ մենք ավելի շատ տեղեկություններ ունենք այլ երկրներում իրադարձություններից, կամ կարող են կապնվել հիմնադրամին եւ այլն, կա բազմաթիվ ձևեր, որոնցով նրանք կարող են այս սասնածռեր ցանցային պայքարը կյանքի կոչել։ Ի վերջո դա է նաեւ Վարուժան Ավետիսյանի ուղերձը ՊՊՑ գնդից, երբ որ ասում էին, որ մեզ այս ամենը արվել է, քայլը ժողովրդինն է։ Ժողովուրդը դա միայն Հայաստանում բնակվող հայերը չեն։ Ժողովուրդը մեր ամբողջ ազգն է, որը մեծ մասը բնակվում է ցավոք Սփյուռքում։ Հիմա անհրաժեշտ է այդ ամեն ինչը միավորել, թե մարդկային ռեսուրսի իմաստով, թե ֆինանսական, օգտագործել 17-ի առիթը եւ այդ ցանցային սասնածռեր համակարգը սկսեն կյանքի կոչել։ Դա ես համաձայն եմ Հայդյան եւ ուզում եմ նույնիսկ երկրորդել քո ասածին, որովհետև խնդիրը, երբ որ մենք ասում ենք համահայկական, բարեկամներ, համահայկական գործ պիտի անենք, նոր նշում էինք, որ Սփյուռքը արդեն հինը չէ, փոփոխությունների արվում, այդ փոփոխությունները պետք է որակի վերածվեն, եւ այդ որակից, որ մենք խոսում ենք հիմա 17-ինը, 17-ի հանրավաքը ինքը իրեն շատ լավ առիթ է եւ շատ մեծ գործ է, շատ աննախադեպ գործ է, բարեկամներ, բայց մեզ պետք է, որ 17-ի արդյունք ունենա, եւ արդյունքը ոնց որ հայտներ այստեղ նշում, այո, իր արդյունքում պետք է ձևավորվի այն խմբերը տարբեր քաղաքներում, որ կսկսեն իրար հետ համագործակցել։ Դրա համար ենք մենք համահայկական ասում, մենք չենք ասում Քյոլնի հանրավակ, մենք չենք ասում Լոս Անջելեսի հանրավակ, ոչ, մենք ուզում ենք ասենք համահայկական, որ Քյոլնի կազմակերպիչները եւ Լոս Անջելեսի մասնակիցները, կազմակերպիչները հենց հիմա իր հետ կապի մեջ են եւ մնացածի հետ միասին, եւ դա 17-ից հետո ես կարծում եմ շատ անհրաժեշտ կառույց հնարավոր է ստեղծվի, եւ անպայման չի ինչ որ եւ կարեւոր է, որ նաեւ մեզ դիտողները, որոնք կլեն այն քաղաքներում, որտեղ օրինակ չկա այդ ցուցակը, որտեղ մենք շուտով կհրապարակենք այն քաղաքների անունները, որտեղ կան, բայց ԱՄՆ-ում դա 4 քաղաք է ԱՄՆ-ում, բայց դա իրականում շատ քիչ է, շատ քիչ է, որովհետեւ ԱՄՆ-ում վստահ են, որ գոնե 10 մեծ հայաշատ քաղաքներ կան, որոնք կարող են, ու դա չի ենթադրում 100 հոգանոց ցույց կամ դրան, կարող են 10 հոգով էլ կազմակերպել, կարևորը ցանկությունն է, կարևորն է, որ հասկանան եւ գիտակցեն, որ սասնածռերի տղաները մեր բոլորի կարիքը զգում են։ Նրանք միայն այսօր ես օրինակ շփվում էի եւ Հայաստանից ասում էին, որ իրենք շատ ժամանակ նեղ սրտում են, որ իրենց միայն գումար են ուղարկում։ Հասկանալի է, որ գումարը պետք է, բայց այդ մարդիկ հիմա անազատության մեջ են ու նրանց պետք չի ուղղակի գումարով օգնել, որ իրենց երեխաները հացի փող ունենան կամ ուսման վարձ ունենան կամ իրենց կարիքները օգնան։ Նրանց պետք է, որ ինչ-որ մի բան փոփոխվի, այսինքն որի արդյունքում այդ մարդիկ հո չեն նստելու 10 տարի կամ 20 տարի կամ հավերժ անազատության մեջ։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որ իրանց ազատ արձակեն, որքան հնարավոր է շուտ։ Իսկ դա հնարավոր է այն պահին, երբ որ մենք կարողանանք
սփյուրքում իշխանության ազդեցությունը թույլատնել, որպեսզի այդ դրամական հոսքերը գնան ոչ թե Սերժ Սարգսյանի, ոնց որ նշեցիք այդ ֆոնդին, այսինքն այդ ֆոնդը պետք է բացառվի այս տարի նոյեմբերին, որ լինի, միակ ֆոնդը, որ գոյություն ունի, դա Սասնա Ծռեր հիմնադրամն է Հայաստանում կամ Սասնա Ծռերի հետ փոխկապակցված այլ կառույց, որը որ նպաստելու է ինչ-որ փոփոխությունների։ Այլ ձևով մենք չենք կարողանալու տերկանգնենք այն քայլին, որը որ արեցին Սասնա Ծռերի տղաները։ Այնպես որ այն բոլոր քաղաքները, որտեղ իրանք չկան որոշակի կազմակերպ, բայց կան տեղի հայություն, անպայման թող նույնիսկ չկապվեն մեր հետ, եթե ինչ-որ խնդիրներ կա, թող կապվեն իրանք իրանց տեղում, իրանց հայերի հետ, 10 հոգով, 20 հոգով, թող ասեն, որ միանում են այդ օրը, ուղղակի մեզ տեղեկացնեն, մենք ոչ մի կոորդինացնելու խնդիր չունենք, տեղեկացնեն, մենք դա կհրապարակենք, արդեն տեղի հայությունը կիմանա, որ նման բան է սպասում, նման տեղում, նման այդ ժամին, ու կմիանա իրանց, եւ այդ ամենը շատ լավ արդյուն կարող է տալ։ Այո, մենք ամենասկզբից խորհրդանշական ասել էինք 32 քաղաք եւ ունենք 10 քաղաք, բայց նախադարյալները կան, ես ձեզ ասեմ, որ մի քանի քաղաք գումարվի այս 10 օրվա ընթացքում, բայց բարեկամներ, ինչու ենք սպասում որևէ մեկին, ինքնակազմակերպել է պետք։ Նորից են կրկնում, Սփյուռքը այլևս հինը չէ, մենք պիտի վերցնենք, ինքնակազմակերպենք եւ սկսենք սատարել Հայաստանին, եւ կրկնենք, որ Հայաստանում ժողովուրդը հիմա այն բռնատիրության, ես բառից ուղղակի իմաստով եմ օգտագործում այդ դա, բռնատիրության ներսն է ապրում, եւ հիմա նայենք, թե հարթակը քանի ոնց ձևավորվեց եւ քանի մարդ եկավ հանրավակի, բարեկամներ, անձամբ ես ճիշտ ասած կարծում եմ սխալ գնահատական ներքին իրավիճակի, ինչպես կարող է հարթակ ձևավորվել, հենց ձևավորվեց նորմալ հարթակ, կձերբակալվեն։ Բարեկամներ, ես բառից բունի իմաստով եմ ասում, ում եք սպասում, որ իրենք ձերբակալվեն, երկրորդ ալիքը, երրորդ ալիքը ձերբակալվելու են։ Ուրեմն Սփյուռք խելքդ գլուխդ հավաքի։ Բառից բունի իմաստով Սփյուռք խելքդ գլուխդ հավաքի։ Անցի գործի։ Սփյուռքը տասնապատիկ պետք է ավելանի, քանստե անում է։ Մարդ հիմա մենք կարծես 100-ապատիկ, կարծես ալիք ենք տեսնում, որ դեպի ներքև պիտի գնա, ում համար է ներքև գնում, թող Հայաստանի ընկճված մարդիկ, հոգնած եւ այլն, թող իրենք եւ տուժված, որովհետեւ ոստիկանապետ, ոստիկանները շատ լավ գալիս ծեցում են իրենց, միակ բանը, որ ոստիկանությունը կարող անի, եւ ոստիկանությունը ոնց որ թիկնազոր է լինի Սերժ Սարգսյանի, վաղուց ոստիկանություն չի այնտեղ։ Բարեկամներ, ուրեմն Սփյուռք քելքդ գլուխդ հավաքի, 10-ից 100 անգամ ավելի շատ բան պիտի անես հենց հիմա Հայաստանի համար, թե չէ Հայաստանը կորցնելու ենք իրար հետ։ Մի բան էլ ավելացնենք, որ այդ ինֆորմացիան իրավախախտում հանցանք կատարած անձանց մասին, դա շարունակվում է այդ գործընթացը, մենք դրա մասին մի քանի անգամ ասել էինք, այսինքն այդտեղ էլ, եթե այդ բանը հրապարակվել է եւ հրապարակվելու է ցուցակը այդ անձանց այն խախտումներով, որոնք իրենք արել են, այդ ամեն ինչը կարող են նաեւ մեր հայրենակիցները եւս վերցնել այդ ֆայլը ինտերնետում, որ գտնեն եւ տարածել, որքան հնարավոր է շատ, որքան հնարավոր իրանց ծանոթների միջոցով այն բոլոր կազմակերպություններին, որտեղ իրանք անդամակցում են կամ աշխատում են, ինչու՞ չէ նաեւ հենց այն ավանդական կառույցների մեջ աշխատող կամ նրանց հետ առնչություն ունեցող այն հայերը, որոնք որ ինչ-ինչ պատճառներով նրանց հետ են աշխատում ինչ հիմա, բայց հիմա պահ է, որպեսզի այդ հարցը առաջ բարձրացնեն նրանց համար։ Բարեկամներ, լուրջ բաներ ենք խոսում, անսովոր բաներ ենք խոսում, շատ դժվար է երևի մի հաղորդման ժամանակ Սփյուռքի լրիվ կարծիքը, ես վստահ եմ շատ մարդիկ կսկսեն վիճել մեր հետ եւ այլն, մենք պատրաստ ենք վիճելու, պատրաստ ենք հորդակցելու, պատրաստ ենք քննարկելու, 5-7 օրը, վաղը չմեսորը հանրավակ ենք անում հյուպատոսիսյան արջև, ժամը 7-ից 9, խնդրեմ, եկեք, այնտեղ կքննարկենք, եթե կարծում եք մեր միջահարույց ինչ-որ կասկածելի մենք բաներ ենք առաջարկում, մենք մեր հիմնավորումները կտանք դուք ձերը, բայց նորից եմ կրկնում, գործ ունենք անելու, 5-7-ի մեր հաջորդ հաղորդումը կլինի, դրանից եւ նույն օրը հանրավակն է ժամը 7-ից 9, եւ պատրաստվեք սեպտեմբերի 17-ին, եթե մեկ մանավանդ նայում եք YouTube-ով մեր հաղորդումը, սեպտեմբերի 17-ին համահայկական հանրահավաքի 10 քաղաքներ հաստատված են, մի քանի քաղաք դեռ հաստատման փուլում են, բայց նոր քաղաքներ ես ուզում եմ, որ 10 օրում ինքնակազմակերպեք եւ միանաք մեզ, համակարգենք իրար հետ, կապ հաստատենք, եւ 17-ից հետո այդ քաղաքների համակարգող խորհուրդների միջև կապ ստեղծվի առնվազն, եւ ինչպես վերջին նախադասությունը ասեմ, համահայկական հիմնադրամին այս տարի ոչ մի գումար չենք մուծում, ես կենտրոնանում ենք Սասնա Ծռեր հիմնադրամի վրա կամ Սասնա Ծռեր այսպիսի շարժումներ, որ ստեղծվում են Սփյուռքում, այդ շարժումներին սատարելու համար։
Սա է մեր հաղորդումը, այս սրանով մենք դես պիտի թողնենք այսօր, մատորելու, երևի շատ տարօրինակ բաներ լսեցիք, բայց սա անպայման պետք է խոսվի և շարունակելու ենք խոսել և պնդել սա, սրանով բարեկամներ հավարտում ենք մեր հաղորդումը այսօրվա, ակնկալիքով որ վաղաչյան օրը կլսենք ձեր կարծիքները արդեն հանրավայրի տեղում և ձեզ ամենայն բարիք, ցտեսություն։